Ամենաս միսմե, սեսսսամենք։ Այն Եհովանես, Հովանեսին դես ճիշտ է աշխատում է թե չէ։ Հովո։ Հա։ Լույսերը անջատվավ։ Հա, անջատվավ։ Հա, դա։ Ահա, լույսերը արդեն անջատվեցին։ Ու միացրա։ Այդ է հիմա միացնենք։ Միացավ։ Դա, դա։ Նորմալ է, համակարգը աշխատում է։ Մենք Գյումրից ենք, ես աշխատում էի Գյումրիում, սովորել եմ Գյումրիում, և բնականաբար մեր ընկերներն էլ ուզեցան, որ այս ծրագիրը ընդհանուր առմամբ խնդիրները սկսենք լուծել Գյումրիում, և երբ որ սկսեցինք փորձարարական իրականացնել Գյումրիում աշխատանքները, այդ մտքից ելնելով էլ արդեն կենտրոնը ստեղծեցինք Գյումրի քաղաքում։ In 2015 թվականին Եվրոմիության և Ավստրիական Զարգացման Գործակալության կողմից հնարավորություն եղավ ֆինանսավորել կանաչ էներգիան հանուն Շիրակի մարզում սոցիալ-տնտեսական առաջընթացի ծրագիրը, որի կոմպոնենտներից մեկն էր համարվում նաև հիմնել Գյումրի քաղաքում կանաչ տեխնոլոգիաների հայկական կենտրոն։ Այս նույն գործունեությունը, որ նոր մենք սկսել ենք ծավալել, դերևս մենք սկսել ենք 2009 թվականից։ Հիմնական նպատակն էր, որ Շիրակի մարզում ստեղծեին կանաչ էներգետիկ օբյեկտներ, այսինքն վերականգնվող էներգիայի օգտագործմամբ և էներգոարդյունավետ տեխնոլոգիաների ներդրմամբ։ Այստեղ մեր ուսումնացուցադրական տեղամասն է, որտեղ տեղադրված են վերականգնվող էներգետիկ աղբյուրների տարբեր մոդելներ, ջրատակացուցիչներ են, որոնք որ նախատեսված են կենցաղային սանիտարական տաքճուր ստանալու համար, սրանք գործող մոդելներ են, և այստեղ կարող ենք արդեն տեսնել այս թույլ արևի պայմաններում մոտավորապես 60-70 աստիճան ցելսիուսի տաք ջուր ունենք։ Էներգոարդյունավետ տեխնոլոգիաները եւ վերականգնող էներգետիկան դրանք բավականին լայն սպեկտր են, և այս էներգոարդյունավետ տեխնոլոգիաներից մի հատված կազմում է խելացի կառավարումը, և խելացի կառավարման հիմնական կոմպոնենտներից մեկը համարվում է այսպես կոչված խելացի տուն համակարգերը։ Խելացի համակարգի վրա մոտ տարի ու կես է արդեն աշխատում ենք։ Դե արեք, Ռաֆո, արեք այս սմարթը քննարկենք։ Մոտավորապես ինչ ձևով պլանավորեք, ինչ ձևով, ինչ տեսք ունենա աշխատանքը, իր ալգորիթմի նկարագիրը։ Եթե այստեղ մեր սերվերն է, այս հեռախոսը միշտ վիալները փոխանակվի է սերվերների հետ, ու միշտ անտադ երբ ինտերնետը կա, ինքը միշտապես կապի մեջ է։ Այս սերվերն է Լացիստան համակարգի հետ, միշտ կապը կպաշտպանեն։ Այսինքն այստեղ այս լույսի կառավարում, այստեղ տեքստային ինչ որ բաներ չարժե ավելացնել։ Դե այս առաջի վերսիան է, սկզբնական վերսիան է։ Քանի որ այսօր սմարթֆոններ ունեն լայն տարածում, յուրաքանչյուրը կարող է սմարթֆոնի օգնությամբ արդեն իրականացնել այդ խելացի տուն համակարգի կառավարումը, ինչպես հերագա, որ գտնվում է դրսում աշխարհի ցանկացած ծայրում, որտեղ առկա է ինտերնետային կապ, այնպես էլ տան մեջ, երբ որ գործում է լոկալ ցանցը։ Ապահովում է բավականին լուրջ էներգախնայողություն, ռեսուրսախնայողություն և բարձրացնում է անվտանգության մակարդակը։ Մարդը իր տունը դարձնում է կառավարելի։ Անհրաժեշտ չի, որ ձեր տան ջերմաստիճանը ենթադրենք լինի 18-20 աստիճան, հա։ Դուք տանից դուրս գալով ցածրացնում եք սենյակի ջերմաստիճանը և բնականաբար կացայի կառավարմամբ ունեք ենթադրենք 13-14 աստիճան, և 8 ժամերի ընթացքում նա տնտեսում է բավականին մեծ քանակով էներգակիր, և աշխատանքից դուրս գալիս դուք բարձրացնում եք ջերմաստիճանը, և մինչև հասակ տուն արդեն ձեր տան ջերմաստիճանը նորմալ ձեր համար հաճելի ջերմաստիճան։ Մեր առջև խնդիր դրեցինք, որպեսզի այդ համակարգերը առևտրայնացնենք, մշակենք նրանց տարբեր մոդելներ, տարբեր հնարավորություններով, անհատական տների համար, մեծ առանձնատների համար, գրասենյակային տարածքների համար, իրենց տարբեր հնարավորություններով։ Smart House-ի առաջին մոդելն է, որը մենք ստեղծել ենք հենց սկզբից։ Այս կառավարումը ուրեմն տան լույսերը, սենյակի լույսերը, գազը և տան ջերմաստիճանը, եթե երևում է, որ 19 աստիճան է,
ու տանը դրված է, որ օրինակ եթե 25 աստիճան լինի, այստեղ մենք տեսնենք, որ հիտինգը միացավ, ընդդենտեղից արդեն ջերուսման կացան, սկսեց աշխատել։ Եթե դուք փորձեք ինքներդ ինտերնետով տարբեր էլեկտրոնային հաշտագներից օգտվել, կտեսնեք, որ նեղ ամենաէժան տարբերակը, որ նոր իրենք առաջարկում են, մոտ $200-$300 նոր սկսում են, որոնք որ շատ պրիմիտիվ լուծումներ են եւ մենակ լոկալ ցանցի միջոցով աշխատող համակարգեր են։ Իսկ մեր առաջարկածը, որ նոր մեր ՀՀ դրամով կլինի մոտ 30-40,000 դրամ կարգի, չի ծկում $100, հա, ինքը արդեն կունենա գլոբալ ցանցի հետ, այսինքն ինտերնետ ցանցի հետ կառավարվելու հնարավորություն։ Այսինքն շուկայում մենք մեր տեղը տեսնում ենք։ Մենք արդեն ստեղծել ենք աբրանկային տեսքին մոտ մեր առաջին մոդելը։ Այս մոդելը ճիշտ է, թե մեծ է, բայց հետագայում արդեն չափսերով ավելի կփոքրացվի, կոմպակտ հարմարավետ սարք դառնա ինքը։ Հիմա բաղկացած է 8 հիմնական անդամներից եւ յուրաքանչյուրն ունի իր պարտավորությունները։ Երիտասարդները մեր ծրագրավորողներն են։ Բարի բացադրյուր, առաջի տարեգանից տունը սախ կոմբ է։ Տեխնոպարկ 10-տասի եմ ես գնացի, այնտեղ ծանոթացել եմ Ռաֆայելի հետ ու Ռաֆայելը ինձ ներգրավել է այս պրոյեկտի մեջ։ Մոբայլ դեվելոպերն եմ, աշխատում եմ հեռախոսի վրա։ Smart House-ի մոբայլ տարբերակը ես եմ նախագծել եւ ստեղծել։ Ճիշտ է, այս ուղղությամբ Գյումրիում շատ հնարավորություններ չկան աշխատանքի, բայց մենք փորձենք ստեղծել այդ հնարավորությունները, որ ինչպես մասնագետները հենց աբագան տեսնեն Գյումրիում։ Հիմնական հետազոտական գործիքային ուսումնասիրման աշխատանքի այդ դժվար պահին կայացման պրոցեսը իրականացրին գրանտների միջոցով, բայց ներկայումս արդեն ունենք ծավալած որոշակի ձեռնարկատիրական գործունեություն մեր ինքնաֆինանսավորման անցնենք։ Երազանք, որ մի օր մեր երկիրը դառնա լրիվ էներգոանկախ, ունենանք զարգացած տնտեսություն, ունենանք զարգացած երկաթվական տեխնոլոգիաներ եւ այնքան հաջելի կլինի, որ ասեմ, որ Հայաստանը 99%-ով օգտագործում է վերականգնող էներգետիկ ռեսուրսներ։